Ես ապրում եմ իմ գործով եւ պացիենտներին օգնելով, չգիտեմ, ես այդպես եմ ինձ երջանիկ զգում։ Ինչ որ բանի մեջ որ սեր չես դնում, իրական սեր չես դնում, միևնույն է լավ չի ստացվում։ Ինչքան էլ դու ջանաս կամ ինչքան էլ քո, չգիտեմ, ուղեղի կարողությունները թույլ տան, որ ես սկսեցի դրա անունն էլ նորմալ չգիտեինք ինչա, որ բլոգինգ կա, չգիտեմ, ինֆլուենսերներ պիտի լինեն։ Ես չգիտեի դա ինչա, եւ ոչ մեկ Հայաստանում դեռ որ չգիտեր, դա հեռավոր 16 թիվն էր, 2016 թիվը։ Հեչ չարժի գնալ հասնել Գերմանիա կամ արտերկիր, որ որակյալ բուժում ստանան։ Մեր երիտասարդները իսկապես շատ հզոր են ու կան ոլորտներ, որ իսկապես բացարձակ չեն զիջում ոչ Եվրոպային, ոչ Ամերիկային։ Կոմենտներում նկատում եմ մարդիկ ասում են՝ կգցեք հոդվածը, որտեղից որ վերցրել եք, ու այդ շատ ինձ ուրախացնում է։ Տարածված արտահայտություն է, որ բուժում ենք ոչ թե հիվանդությունը, այլ հիվանդին։ Այո։ Միշտ աշխատող սկզբունք է։ Կրծքագեղձի քաղցկեղը բացարձակապես վերահսկելի իրավիճակ է։ Մանավանդ հիմա, այո, Հայաստանում հանգիստ կարող եմ ասել, ես օրական, չգիտեմ, 10-20 դեպքի հետ առնչվում եմ ու ասել, որ դա դատավճիռ է, ամենևին ճիշտ չէ։ Շատ-շատ խնդրում եմ հայ կանանց, որ հետևողական լինեն։